tu un es Mikiš ir. Nu tā cīviņas būt tas hantuši. Oi, kēs bāna asēcī vādēm sāēl havātācēlā šakāhum būk jēkēlā. Ես պահանջում եմ, որ դու ինձ այլևս մոռանաս։ Ես չեմ կարա ասես թողան։ Դու պիտի ինձ հավատաս, Մաշ։ Իսկ եթե ասեմ, որ ես քեզ ոչ չեմ հավատում, ես պիտի գնամ իր հետ ապրելու։ Ինքի իմ հայրն է։ Մի բան պատահած չլինի, թե ուր կորավ այդ աղջիկը, ուր կորավ։ Ես ինչ անշանակում։ Քեզ եմ հարցնում, Անի Դավիդովնայի նկարներն ինչ գործ ունի քո տանը։ Կույր աշխարհ, այսօր Armenia TV-ի եթերում։